Մարդ արարածին, աստվածը հաճոյ ամենատարբեր հատկանիշներից զատ դրված է նաև բարեշնորությունը։ Բարին գործելու, օգտակար լինելու հատկանիշը ու այն իրականացնելու շնորը, ու յուրաքանչյուր ոք իր հնարավորության սահմանում գտասրտությունը պիտի դարձներ ապրելակերպ ու գործ։ Քրիստոնյա վայել էությամբ շուրջ մեկ տար առաջ ստեղծված կառույցը խոհեմ, բարեսիրտ մարդկանց համախմբմամբ ու ներդրմամբ պիտի ձևավորեր մի ընդհանրություն, որ պիտ գործեր հանուն մարդու, երեխայի, կարիքավորի, օգտակարության պատրաստակամությամբ, բարին գործելու նպատակասլացությամբ, անհրաժեշտությամբ։ Այս ամենը բոլորին անխտիր առանց սեռի ու դավանանքի խտրականության։ Ըստ ժամանակի անհրաժեշտության ու դեպքերի զարգացման կախտախնամ ու որփախնամ գործնեություն հայրենազրկված տարագիրներին պատասպարելու ձեռնարկում կարիքների հոգացություն։ Ժամանակի մեջ տարածվող աշխարհագրությանը զուգընթաց առողջության խնամքին ի հավելում նաև կրթության միջոցով ինքնագիտակցության կերպի ինքնության պահպանումը պիտի կարևորվեր, հետևաբար որբանոց վարժարանների, կրթարանների, դպրոցների ու վարժապետանոցների նկատմամբ ճշգրիտ վերաբերմունք ու օժանդակություն։ Հայ որբերը չափաս էին դառնում և եղբայրական հոգացության հետ խնամատար բազմաթիվ հաստատությունների կողքին կենսակերպն ապահովելուն միտված բացվեցին նաև արհեստանոցներ, ապաստարան աշխատանոցներ։ Փառք Հովհարդ Կարագյոզյան հիշատակի հիմնադրամին։ Նրա նպաստավոր պատմությունը կերտած բյուրավոր նվիրյալներին ու այսօր գործող գործուն մարդկանց, որոնց նպատակը նույնն է, ինչպես այս շուրջ 100 տարիների իրենց նախորդներինը, և նույն տեսլականն է, ինչպես հիմնադիրներինը։ Հովհարդ Կարագյոզյան բժշկական բարեգործական հասարակական կազմակերպությունը Հայաստանում բարեգործական հիմունքներով գործում է 1992 թվականից, հիմնականում մանկական առողջապահության և սոցիալական օգնության ոլորտներում։ Բժշկական ծրագրային նպատակների իրագործման համար կազմակերպությունը իր միջոցներով հիմնել է 6 մանկական կլինիկաներ, 2-ը Երևանում, 1-ական Գյումրիում, Գորիսում, Վանաձորում և Ստեփանակերտում։ Բժշկական ծախսվող նյութերի և կլինիկաների ընթացիկ բոլոր ծախսերը ապահովում են Նյու Յորքի Մայր Կենտրոնի Հովհարդ Կարագյոզյան հիշատակի ընկերակցության կողմից։ Բոլոր մասնաճյուղերում իրագործվող բուժական կանխարգելիչ և ուսուցողական ծառայությունները ազգաբնակչությանը մատուցվում են բարեգործության սկզբունքով։ Հայաստանում հիմնադրումից ի վեր ատամնաբուժական և ակնաբուժական անվճար ծառայություններ են մատուցվել ավելի քան 420,000 երեխաների։ Ամենքս հպարտ ենք մանուկների բարեկամ հանդիսացող շուրջ 100 ամյա կազմակերպությամբ, որ գործում է անվամ որդու, Հովհարդ Կարագյոզյանի։